Սա աշխարհով մեկ հրճակված պանրի, հեքիաթային հողմաղացների, հրաշք վարդակակաչների, փայտե կոշիկների, հազարավոր բացվող կամուրջների, Ван Գոգի, Ռեմբրանտի երկիրն է։ Եվրոպայի սրտում Նիդերլանդների թագավորությունում հազարավոր հայեր իրենց ուժի մասին պատմությունը հյուսեցին։ Հոլանդիա ավելի հաճախ հենց այսպես են անվանում Նիդերլանդների թագավորությունը։ Պատմությունն ասում է, որ մեր թվարկությունից առաջին հազարամյակի երկրորդ կեսին այստեղ բնակվել են կելտական, այնուհետ եկել են գերմանական ցեղեր։ Ավելի ուշ Նիդերլանդների տարածքը գրավել են ռոմեացիները, հետո բնակություն են հաստատել ֆրանկները, սաքսերը, ֆրիզները։ Տարածական առումով Նիդերլանդները մեծ պետություն չէ։ Մոտ 41,000 քառակուսի կիլոմետր տարածք է զբաղեցնում, այսինքն Հայաստանի զբաղեցրած տարածքից մեծ ընդամենը 10,000 քառակուսի կիլոմետրով, բայց Նիդերլանդներն աշխարհի ամենազարգացած տնտեսություն ունեցող երկրներից է։ Պաշտոնական լեզուն նիդերլանդերենն է, կառավարման ձևը սահմանադրական միապետությունը։ Նիդերլանդներն օրենքի և կարգ ու կանոնի երկիր է։ Այստեղ օրինականացված է նույնիսկ անօրինականությունը։ Թույլատրված են որոշ թույլ համարվող թմրանյութերի վաճառքը, մարմնավաճառությունը, բայց սա չի նշանակում, թե մարմնավաճառությամբ և թմրամոլությամբ կարելի է ամենուր զբաղվել, միայն օրենքով թույլատրելի վայրերում։ Սա նաև ամենալիբերալ երկրներից է, որտեղ թույլատրված են միևնույն սեռին պատկանող անձերի միջև ամուսնությունները։ Աշխարհագրական առումով ամենացածր դիրք ունեցող պետություններից է։ Տարածքի մեծ մասը ծովի մակարդակից բավական ցածր է։ Ամենաբարձր կետը ծովի մակարդակից 323 մետր բարձրություն ունի։ Աշխարհագրորեն ցածրադիր լինելը ստիպել է հոլանդացիներին մշտապես պայքարել հեղեղումների դեմ, որի արդյունքում երկրի տարբեր կողմերում հսկայական արգելապատնեշներ են կառուցվել։ Այսօր Նիդերլանդների թագավորությունում ոչ պաշտոնական տվյալներով 15-ից 20,000 հայ է ապրում։ Հայ-նիդերլանդական հարաբերությունները դարերի պատմություն ունեն։ Ժամանակին երկրի մայրաքաղաք Ամստերդամը եղել է հայ տպագրության կենտրոններից մեկը, սակայն հայ-հոլանդական առաջին կապերը հասնում են մինչև 13-րդ դար, երբ հոլանդացի վաճառականներն իրենց առևտրական ճանապարհորդությունների ժամանակ անցնում էին նաև Կիլիկյան Հայաստանով։ Հայերու պատմությունը Հոլանդիայի մեջ կրնանք բաժանել երկու մասի պատմական առումով, սկիզբը 16-րդ դարու սկիզբը, երբ հայ վաճառականները հայտնվեցին Ամստերդամ քաղաքի մեջ, երբ Ամստերդամ այն ժամանակ վաճառականության կենտրոն էր։ Իսկ երկրորդ փուլը, ասենք, 20-րդ դարու 50-ական թվականներից։ Հոլանդահայ համայնքը միատար չէ, կազմված է տարբեր ժամանակներում և տարբեր վայրերից եկած հայերից։ Եթե առնենք առաջի փուլը, ուրեմն Հայաստանից վաճառականները հայտնվեցին Ամստերդամ զբաղվելով գորքերի, պամբակի, համեմի վաճառականությամբ, երկրորդ շրջանում 20-րդ դարու 50-ական թվականներին սկիզբը հայեր եկան Ինդոնեզիա երկրից, քանի որ Ինդոնեզիան հոլանդական կոլոնի էր, և հոն հայեր կային կապրեին գաղթած նոր ջուղայից, Պարսկաստանի նոր ջուղայից, և 50-ական թվականներում, երբ Ինդոնեզիան անկախացավ Հոլանդայից,
շատ մը հոլանդացիներ, նրանց մեջ հայեր, ստիպված եղան գաղթել դեպի Հոլանդա։ Դժբախտաբար այդ հայերը հիմա մեծ քանակով ձուլված են արդեն հոլանդացիներու մեջ։ Հետագա տարիներին Նիդերլանդահայ համայնքը սկսեց ստվարանալ։ Ուրեմն 60-ական 70 թվականներուն ավելի շատ հայեր եկան Թուրքիայից որպես աշխատավոր Եվրոպայի շինարարության համար, 80-ական թվականներուն սկիզբ մեծ քանակով եկան Շարնակ գյուղից, Շարնակ գյուղը եղած է Թուրքիայի հարավում մոտ Իրաքի սահմաններում, մեծ մասամբ եկան Հոլանդա, եւ 80-ական թվականներու վերջերը ավելի շատ Պարսկաստանից կամ Իրանից եւ իսլամական հեղափոխությունը եղավ։ Ատկեվերջ 90-ական թվականներուն Իրաքից իրակահայերը պատերազմի պատճառներով հասան մեծ քանակներով Հոլանդա, եւ վերջի 10-10 կամ 20 տարիներուն դժբախտաբար հայեր մեր Հայաստանից։ Սա Ամստերդամն է, Նիդերլանդների թագավորության մայրաքաղաքն ու Եվրոպայի սիրտ քաղաքներից մեկը։ Կառուցված է Ամստելգետի գետաբերանին։ Դամ թարգմանաբար նշանակում է պատներ։ Ամստերդամ, այսինքն Ամստելի պատներ։ Ամստերդամում շատ են այսպես կոչված կոֆի շոփերը, որտեղ թույլատրված են թույլ թմրանյութերի վաճառքն ու օգտագործումը։ Ամստերդամում է Եվրոպայի ամենահայտնի փողոցներից մեկը, կարմիր լապտերների փողոցը, գայթակղությունների ու վայելքների կենտրոնը։ Այստեղ մարմնավաճառները հաճախորդ են փնտրում ոչ թե փողոցում շրջելով, այլ ցուցաբեղկերի հետևում կանգնած։ Այս փողոցում միգուցե եւ բարեբախտաբար նկարահանումներ կատարել նարկելված է։ Բայց Ամստերդամը միայն զվարճանք ու վայելքներ փնտրողների քաղաքը չէ, սա տասնյակ թանգարանների, պատկերասրահների, հրաշք ճարտարապետական կառույցների քաղաքն է։ Սա հնի և նորի ներդաշնակության թագավորությունն է։ Հայտնի է, որ արդեն 1560 թվականին Ամստերդամում փոքրիկ հայկական համայնք է եղել։ Տասնյոթերորդ դարի կեսերին այստեղ բնակվել են մոտ 70 հայ ընտանիքներ, ովքեր հիմնականում կենտրոնացած են եղել քաղաքի արևելյան կողմում։ Մեծամասամբ զբաղվել են թանկարժեք քարերի եւ մետաքսի առևտրով, ասում են ունեցել են իրենց շուկան եւ առևտրական նավերը։ 1658-ից 1660 թվականներին Մաթևոս Ծառեցու ջանքերով Ամստերդամում հայկական տպարան է հիմնվում, որտեղ լույս են տեսնում հայկական առաջին տպագիր Աստվածաշունչը, Անանյա Շիրակացու աշխարհացույցը։ Այն Եվրոպայում տպագրված առաջին քարտեզներից է, որն ունի աշխարհագրական աստիճանացույց։ Բացի վերոնշյալ գրքերից, այստեղ շատ արժեքավոր հրատարակություններ են կատարվել։ Սա Ամստերդամի կենտրոնական փողոցներից մեկն է, այսպես կոչված հին քաղաքը։ Մոտավորապես հենց այս կողմերում է գործել հայկական տպարանը, թե որ շենքում հայտնի չէ, բայց հաստատ այս կողմերում, քանի որ հայերը հենց այստեղ են կենտրոնացած եղել։ Օրինակ, թե ինչ է եղել այս կառույցում նախկինում, հայտնի չէ, բայց ճակատային մասում մինչ այսօր հայկական գրություն է պահպանված։ Այս թաղամասում է նաև Ամստերդամի հայկական եկեղեցին, Սուրբ Հոգին։ Այն ձեռք է բերվել 1714 թվականին եւ դարձել է Եվրոպայի առաջին հայկական առաքելական եկեղեցին։ Հայտնի է, որ 1856 թվականին հայկական համայնքի փոքրատիվ դառնալու հետևանքով եկեղեցու շենքը վաճառվել է կաթոլիկներին եւ երկար տարիներ որպես դպրոց ծառայել։ Ավելի ուշ 1986 թվականին հայկական համայնքը հետ է գնում շենքը եւ այն կրկին իբրև եկեղեցի օծում։